Երբ խոսում ենք Queen Mary նավի մասին, պատկերացնում ենք ամենասարսափելի վայրերից մեկը, չիմանալով, որ ինքը աշխարհում միակը չի։ Կա նաև Queen Elizabeth ու DSS Great Britain նավերը, որոնք իրենց սարսափելի անցյալով չեն զիջում Queen Mary նավին։ Այսօր կարճ փաստեր եմ ասելու այս երեք նավերի մասին։ Queen Mary-ի ամենահայտնի ուրվականը Lady in White-ն է, թարգմանաբար նշանակում է սպիտակ շորերով կինը, ով հայտնվում է հիմնականում առաջին կարգի լողավազանի հատվածում, որովհետև խեղդվել է հենց այնտեղ։ B340 սենյակին համարժեք է նաև շարժիչի 13-րդ սենյակը, որտեղ Ջոն անունով մի տղա մինչև մահ ճզմվել է ու ասում են, որ իր ուրվականը մինչև հիմա այնտեղ է, ու երբ մարդիկ մտնում են այս սենյակ, կտրուկ վատանում է իրանց ինքնազգացողությունը, սրտխառնոց է առաջանում ու ամենասարսափելին՝ հանկարծակի լաց։ Queen Elizabeth նավին անվանում էին նաև մոխրագույն ուրվական, որովհետև շատ ժամանակ մարդիկ ափից տեսնում էին, թե ինչպես է նավը իր ուղևորությունը կատարում օվկիանոսում, սակայն ակնթարթ հետո անհետանում։ Պարզվում է, որ էս ուղղակի խաբկանք էր ու նավը օվկիանոսում ընդհանրապես չի եղել։ Ուղևորներից որոշները պատմում են, որ նավ բարձրանալիս իրենց ինչ-որ սպա է ողջունել ու վայրկյաններ անց անհետացել։ Queen Elizabeth-ի չօգտագործվող սենյակներից միշտ տարօրինակ ու վախենալու սուլոցներ ա լսվել, այս ամեն ինչը վախեցրել է հյուրերին ու հյուրերը գնալով պակասել են։ Իսկ հիմա DSS Great Britain նավի մասին։ Նավապետներից մեկը՝ Ջոն Գրեյը, իր սենյակից ինքնասպան ա լինում ու ասում են, որ իր ուրվականը վերադարձել է իր սենյակ։ Մինչև այսօր նավապետի սենյակի փակ դռնից էն կողմ տարօրինակ ձայներ են լսվում ու հիմնականում դռան ու հատակի քերծվելու տհաճ ձայներ։ Միսիս Քոհենի ուրվականը, ով ամուսնանում է Ալյասկա գնալուց ու որոշ ժամանակ անց հենց նավի վրա մահանում, ասում են, որ ինքը երևում է այն տարեց մարդկանց աչքին, ովքեր Ալյասկա ճանապարհորդելիս հենց DSS Great Britain-ի վրա մահանում են։ Զբոսավար Դեքը, ով ժամանակին հարգված աշխատող է այստեղ եղել, ուղղակի նավում մահացել է։ Այս դեպքը գրանցվել է 2005 թվականին, երբ աշխատողներից որոշները երեկոյան տեսնում են մի կնոջ, Դեքին, ով զբոսնում էր նավի թանգարանում։ Քոմենտներում գրի քո կարծիքով այս նավերից որն է ավելի վախենալու ու ժամը քանիսին ես նայում այս վիդեոն։